Բաց թողեք այն մարդկանց, ովքեր պատրաստ չեն ձեզ սիրել։ Սա ձեր կյանքի ամենադժվար բանն է, որ պետք է անեք ձեր կյանքում և դա կլինի ամենակարևորը։ Դադարեցրեք ծանր խոսակցություններ վարել այն մարդկանց հետ, ովքեր չեն ցանկանում փոխվել։ Դադարեք հայտնվել այն մարդկանց մեջ, ովքեր հետաքրքրված չեն ձեր ներկայությամբ։ Գիտեմ, որ ձեր մնացն ամեն ինչ անելն է շրջապատի ճանաչումը ստանալու համար, բայց սա մի մղում է, որը գողանում է ձեր ժամանակը, էներգիան, հոգեկան և ֆիզիկական առողջությունը։ Երբ սկսեք պայքարել ուրախ, հետաքրքիր և նպատակասլաց կյանքի համար, ոչ բոլորը պատրաստ կլինեն ձեզ հետ գնալ այդ վայրը։ Սա չի նշանակում, որ պետք է ինքներդ ձեզ փոխեք, այլ նշանակում է, որ պետք է բաց թողնեք այն մարդկանց, ովքեր պատրաստ չեն ձեզ ուղեկցել։ Եթե ձեզ բացառում են, վիրավորում են, մոռանում կամ անտեսում են այն մարդիկ, ում տալիս եք ձեր ժամանակը, դուք ինքներդ ձեզ լավ ծառայություն չեք մատուցում, շարունակելով առաջարկել նրանց ձեր էներգիան և ձեր կյանքը։ Ճշմարտությունն այն է, որ դուք բոլորի համար չեք և բոլորը ձեզ համար չեն։ Իսկ ահա թե ինչն է ձեզ առանձնահատուկ դարձնում, այն է, երբ գտնում եք մարդկանց, որոնց հետ կարող եք փոխանակվել փոխադարձությամբ կամ սիրով։ Դուք կհասկանաք, թե որքան թանկ է դա, քանի որ դուք փորձել եք մի բան, ինչ չկար։ Որքան շատ ժամանակ եք ծախսում ձեզ սիրված անձնավորություն դարձնելու վրա, որնի վիճակի չէ տալ այն, ինչ ուրիշները չեն կարող ընդունել, այնքան ավելի շատ ժամանակ եք ծախսում ինչ-որ բանի վրա, զրկելով ձեզ ուրիշ արժեքավոր կապից։ Այս մոլորակում միլիարդավոր մարդիկ կան, և նրանցից շատերը կհանդիպեն ձեզ, ձեր հետաքրքրության և նպատակասլացության մակարդակում։ Որքան ավելի շատ շփման մեջ լինեք այն մարդկանց հետ, ովքեր օգտագործում են ձեզ որպես բարձ, պահոստային տարբերակ կամ թերապևտ իրենց էմոցիոնալ բուժման համար, այնքան ավելի եք հեռանում այն ընկերակցությունից, որը ձեզ անհրաժեշտ է։ Հնարավոր է, երբ դադարեք հայտնվել, կդադարի նաև ինչ-որ բան փնտրելու անհրաժեշտությունը։ Հնարավոր է, երբ դադարեք փորձել, հարաբերությունները ավարտվեն։ Հնարավոր է, երբ դադարեք SMS գրել, ձեր հեռախոսը մի քանի շաբաթ լուռ կմնա։ Եվ սա չի նշանակում, որ դուք փչացրել եք հարաբերությունները։ Դա նշանակում է, որ նրանց պահող միակ բանը այն էներգիան է, որ միայն դուք եք տվել հարաբերությունները պահպանելու համար։ Դա սեր չէ, դա կապվածություն է։ Դուք պարզապես ուզում եք հնարավորություն տալ մեկին, ով դրան արժանի չէ։ Բայց դուք ավելիին եք արժան։ Կան մարդիկ, ովքեր չպետք է լինեն ձեր կյանքում, և դուք վաղ թե ուշ կհասկանաք դա։ Ամենաարժեքավոր բանը, որ դուք ունեք կյանքում, ձեր ժամանակն ու էներգիան է, քանի որ այս երկու հասկացություններն էլ սահմանափակ են։ Այն, ինչին տալիս եք ձեր ժամանակն ու էներգիան, որոշելու է ձեր էությունը։ Երբ դա հասկանում ես, սկսում ես հասկանալ, թե ինչու ես այդքան անհանգիստ, երբ ժամանակ ես անցկացնում մարդկանց հետ, գործողություններում, վայրերում կամ իրավիճակներում, որոնք քեզ չեն բավարարում, և չպետք է գտնվեն քո կողքին, դրանք գողանում են քո էներգիան։ Հենց այդ ժամանակ սկսում եք գիտակցել, որ հիմնական բանը, որ կարող եք անել ձեր և ձեր շրջապատի համար, ձեր էներգիան ավելի համար կերպով պաշտպանելն է, քան մնացած այլ բաները։ Ձեր կյանքը դարձրեք անվտանգապաստան, որտեղ ձեզ հետ կարող են մուտք գործել միայն համատեղելի մարդիկ։ Դուք պատասխանատու չեք ինչ-որ մեկի փրկության համար, դուք պատասխանատու չեք նրանց համոզելու ավելի լավը դառնալու համար։ Ձեր գործը չէ մարդկանց համար գոյություն ունենալը և նրանց ձեր կյանքը տալը։ Որտեղ եթե ձեզ վատ եք զգում, եթե ձեզ պարտավորված եք զգում, ձեր անկայունության շնորհիվ կդառնաք ձեր բոլոր խնդիրների հիմքը, վախենալով, որ ձեզ չի վերադառնա տրված ամբողջ էներգիան։ Ձեր միակ պարտավորությունն է գիտակցել, որ դուք եք ձեր ճակատագրի տերը և ընդունել այն սերը, որին արժանի եք։ Որոշեք, որ դուք արժանի եք իսկական ընկերության, իսկական հավատարմության և լիարժեք սիրո, առողջ և երջանիկ մարդկանց հետ։ Հետո մի քիչ ժամանակ կանցնի և կտեսնեք, թե որքան բան կփոխվի ձեր կյանքում, և այն կփոխվի, կփոխվի 100%-ով, քանի որ կհայտնվեք դրական և բարի մարդկանց մեջ, փոխանակվելով բարի և դրական էներգիաներով։ Ժամանակ մի կորցրեք այն մարդկանց հետ, ովքեր չարժեն դրան։ Փոփոխությունը ձեզ կտա սեր, հարգանք, երջանկություն և պաշտպանություն, որոնց արժանի եք։ Դե ինչ, հետաքրքիր էր։ Եթե ձեզ դուր եկավ մեր տեսանյութը, չմոռանաք լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Չմոռանաք բաժանորդագրվել նաև մեր Instagram-յան էջին։